liderci beraber yukarı sanırım. Biz tuhumla burada Tanrı'yın uğrayma. Tanrı'yın beraber mi uğrayma? Tanrı'yın bir sorumluluğu bir sorumluluğu olma. Orayına çapa. Kani vur. Դատարանները ձող ենթակա ուրեմը կահություններ են, նրանք ուղակի օրեն անկախ են միայն վարճապետից և նրա ենթականներից և արձազարագործաժիրից, հավանաբար նաև ուրեստի մարինները։ Եվ կախված են աշխարում ամեն ինչից, բողից, ուրեմը նախկին իշխանություններից և այլն։ Դրա ապացույցը ես ուզում եմ կոնկրետ հիշատակել վերջին դեպքը մայիսի 13-ին Քոչարյանի դատի ժամանակ բոլոր ԶԼՄ-ները արձանագրեցին, թե ինչ է կատարվում դատարաններում։ Դատարան, որպես այդպիսի, ընդհանրապես գույություն չուներ, ագրեսիվ փոքրամասնությունը, թելադրող էր և դատարանի դահլիճում և դատարանի դահլիճից դուրս։ Իրենք էին որոշում քաղաքացիները, այդ թվում փաստաբանները մտնեն դատարան, թե չմտնեն, և ամեն ինչի տեր ու տնորենը իրենք էին։ Նույնիսկ այն ժամանակ, երբ որ ընդամենը մեկ քաղաքացի, ով ուներ այդ կարծիք, իրենց կարծիքից բացի, այնտեղ ներկա գտնվեց, ագրեսիվ մասսան ամբողջությամբ դծվեց, ուրեմն նրա նկատմամբ կոպիտ բռնություն իրականացնելու, և այդ բռնությունը իրականացրեցին։ Դատական կարգադրիչները այդտեղ փաստարկիորեն պարալիզացված էին, և վերջին հաշվով նրանք լուծումը գտան այն, որ հետ մեկ քաղաքացուն, որ ընդհանրապես ոչ մի անօրինական գործողություն չէր արել, դատարանի դահլիճից դուրս բերելու, ընդ որում հրելով բռնությամբ, այսինքն իրանք ենթարկվեցին այդ ագրեսիվ փոքրամասնության թելադրանքին։ Պարոն Գասպարի, ձեր բողոքը ինչպես եք շարունակելու, այսպես ներողություն, եթե կարիան հովարտել։ Եվ այդտեղ մենք դատական ոչ մեկ ատյանից որևէ գնահատական չլսեցինք, որ դա չի կարելի։ Այդ ամեն ինչը, այսպես ասած, ընդունվեց շատ բնական, ընդհուպ ես չգիտեմ նույն այս դատական խորհրդի, պարշագույն խորհրդի կողմից, որը որևէ վերաբերմունք չարտահայտեց։ Ես ցավով արտահայտում եմ, որ նույնիսկ ոչ մարդու իրավունքների պաշտպանը նույնիսկ այդ մասին հայտարարություն չարեց, ոչ էլ նախագահը, որ չի կարելի։ Եվ մենք տեսանք մասնակի օրեն կարգ ու կանոն դատարանում հաստատվեց միայն հաջորդ օրերին, երբ որ հանրությունը ներկա գտնվեց այդտեղ, և արդեն ոնց որ արդեն այդ դատական կարգադրիչները գտան, թե իրենք ինչ դեր ունեն, և անցան մասնակիորեն իրենց ուրեմն լիազորությունները իրականացնելու։ Հետևաբար այս ամեն ինչի մեջ ես տեսնում եմ որոշիչ դերակատարություն հանրությունը, և հանրությունը պետք է վերահասու լինի, պետք է հետևի օրենքի և իրավունքի ուրեմն վերականգնումը։ Ձեր բողոքի հետ կապված, այստեղ ինչքան եք պատրաստվում մնալ, արդյոք գնալու եք մյուս դատարանների մուտքի մոտ։ Առավոտյան ես գտրաբեք դատարանի մոտ էի, հետո սահմանադրական, հիմա այստեղ եմ, այնքան ասած չգիտեմ դեռ ինչքան եմ մնալու, այնուհետև ամենայն հավանականությամբ ես առաջինը անկախ ամեն ինչից, նույնիսկ որևէ մեկը լինի թե չլինի, շարունակելու են իմ տիկետները, այսպես ասած, առանձնապես կոպտագույն խախտումներ թույլ տված դատավորների, այդ թվում մարտի 1-ի 10 զոհերի բողոքը, ուրեմն բողոքը անտեսած, բողոքը արհամարած դատավորներից, ուրեմն դրանց բան առջև ես պիկետներ եմ անելու, պահանջելու եմ, որ իրանք հրաժարական տան։ Իսկ Ռոբերտ Քոչարյանի տան դիմաց պետք է այսօր անեիք։ Հավանաբար տանում ես կանի։ Իսկ ինչու դեռ չեք անել։ Օ, բան է, ուղղակիորեն համերաշխություն մեծամասնության հետ։ Այսօր պատրաստում եք Ռոբերտ Քոչարյանի տան։ Այո, այո։ Մոտավորապես երբ։ Հավանաբար կարծում եմ ժամը 6-ից հետո։